Խնդրեմ։ Նաև նշում եք վերլուծություններում, որ այնուամենայնիվ աշխատավարձերի աճը պահպանվելու է նաև 2023-ին և էլի ձեր նշած զգալիորեն բարձր է լինելու ՀՆԱ-ի աճից, այսինքն շուրջ 18%, եթե ճիշտ եմ հիշում, այսինքն ինչը բավականին բարձր թիվ է կանխատեսվող, և գործազրկությունը ևս այդպես չակերտավոր բնականոն մակարդակից փոքրինչ բարձր է մնալու այս տարի, այսինքն արդյոք կարելի է ենթադրել, որ այդ գնաճային սպասումների խառը սխումը դուք ակնկալում եք ոչ վաղ, քան երևի հաջորդ տարի։ Կդժվարանամ հիմա կանխատեսել, թե երբ մենք կնկատենք գնաճային սպասումների էական նվազում, այսինքն այն մարդկանց պրոպորցիան, ովքեր որ ակնկալում են, որ Հայաստանում գնաճը դեռևս բարձր է մնալու կամ շատ բարձր, երբ այդ թվի նվազում կտեսնենք, որովհետև ինքը լագային ազդեցություն է ունենում ըստ էության, մենք գնաճի բարձրացմանը զուգընթաց տեսանք, որ ինչ-որ լագով նաև ազդեց գնաճային սպասումների վրա, հուսանք ավելի շուտ, քան ավելի ուշ, բայց այնուամենայնիվ մեր քաղաքականության արդյունքում հիմնական մեսիջը կամ հիմնական ուղերձը, որ մենք տալիս ենք մեր հասարակությանը, ընդհանուր առմամբ կայանում է հետևյալում. Կենտրոնական բանկը պայքարելու է և կենտրոնական բանկը ստեղծելու է մի իրավիճակ, որ միջնաժամկետ հատվածում Հայաստանի Հանրապետությունում գնաճը լինելու է թիրախին համարժեք։ Հիմա ինչ վերաբերվում է ձեր հարցի առաջին մասին, որը առնչվում էր աշխատավարձերի հետ կապված խնդրին, մենք տեսնում ենք, որ կան Հայաստանի տնտեսությունում ոլորտներ, որտեղ դեռևս շարունակվում է բարձր աշխատավարձերով նոր աշխատուժի ներգրավման գործընթացը. Եթե ես չեմ սխալվում, անցած տարվա ընթացքում, օրինակ մեր IT ոլորտը իր կշիռը ՀՆԱ-ի մեջ քառապատկել է։ Ու ըստ էության մենք տեսնում ենք, որ նաև ոչ ռեզիդենտները, ովքեր որ գալիս են Հայաստան աշխատելու, ստանում են բավականին բարձր աշխատավարձ, ուղղակի մեր քաղաքականության արդյունքում, բնականաբար ինչպես նաև բոլոր մյուս կենտրոնական բանկերի քաղաքականության արդյունքում, եթե Ֆիլիպսի կորին առադառնանք, նպատակներից մեկը այդ գերտակացումը որոշակիորեն թույլացնելն է, որպեսզի միջոցները, որոնք որ աշխատում են, տնտեսվարողները կամ ֆիզիկական անձինք, այդ միջոցները հիմնականում ուղղվեն խնայողությունների, այլ ոչ թե սպառման, բնականաբար հանգեցնելով գնաճի որոշակի թուլացման այդ կողմից ևս։ Խնդրեմ։ Ներողություն, խնդրում, եթե ուշադիր չեմ եղել, նախորդ անգամ նաև գյուղատնտեսության ոլորտներ ակտիվ աճ գրանցածների ցանկում, բայց վերջին շրջանում որոշակի խնդիրներ առաջացան, Ռուսաստան որոշ ապրանքատեսակների մուտքի արգելք, պարարտանյութի հետ կապված խնդիրներ, որքանով են դրանք անդրադարձել ոլորտի վրա, այս առումով շնորհակալություն։ Տնտեսական աճին գյուղատնտեսության նպաստման տեսանկյունից ես կասեի, որ 2022 թվականին էլ ըստ էության, եթե գյուղատնտեսությունը համեմատեք այլ ճյուղերի հետ, կտեսնեք, որ գյուղատնտեսության աճը էական չի եղել։ Գյուղատնտեսությունը նվազել է թե իր ծավալով, թե աճի նպաստման իր ունակություններով, որովհետև ըստ էության տեսնում ենք, որ անցած տարվա ընթացքում հիմնական ճյուղերը, որոնք նպաստել են 12.6% տնտեսական աճին, դա ծառայությունները, առևտուր, շինարարություն, մասամբ նաև արդյունաբերության ճյուղերն են, մշակող արդյունաբերության ճյուղն է։ Ինչ վերաբերվում է այս տարվա կանխատեսումներին, ես չեմ կարծում, որ այս տարվա ընթացքում մեր աճին հիմնական նպաստող ճյուղը լինելու է գյուղատնտեսությունը։ Մենք շարունակում ենք մնալ այն մտքին, որ հիմնական տնտեսական ակտիվությունը երկրում շարունակելու են ապահովել ծառայությունների և շինարարության ճյուղերը։